Ինչ եմ սիրում ես, իհարկե, սպիտակուցային կոկտեյլներ։ Իսկ որոնք են դրանք։ Այո, սրանք Wellness շարքին պատկանող վեգան են։ Faberlic ֆիրման են թողարկում, սպիտակուցային կոկտեյլ Wellness վեգան է, ճարպերը այրող, ուրեմն համալիրով, համը շոկոլադապատ բալն է, որը շատ կարևորում է, հատվածում արդեն հավելյալ ինֆորմացիան կա, եւ ես լինկով էլ կտեղադրեմ ու նկարագրության բաժնում, որպեսզի կարողանաք նույն գործել եւ ձեզ համար ձեռք բերել 1630 արտիկուլով, էներգիայի աղբյուր են համարվում եւ առավելագույն օգուտ օրգանիզմի համար, նվազագույն քանակությամբ կալորիաներով, դիետա առանց սովի եւ սննդաթելերի պակասի, դա հեշտ է։ Բնականաբար ուժ եւ էներգիա հաղորդում ամբողջ օրվա ընթացքում այս տարբերակը, էլի ուրիշ տարբերակներ եմ ես ցուցադրել։ Յուրաքանչյուր չափաբաժին պարունակում է սպիտակուցների, ճարպերի, ածխաջրերի հավասարակշռված հավաքածու, վեգան արտադրանք, հարմար է մեծ պահքի ընթացքում սնվելու համար, բարելավում է աչքի մազերի եւ եղումների վիճակը, նպաստում է նիհարելուն։ Թեպետ ես այն սպիտակուցի համար եմ ավելի շատ օգտագործում, քան թե նիհարելու, առանց գլյուտենի, GZO-ների եւ ավելացված շաքարի, մեկ բաժին ընդամենը 98 կկալ։ Փաթեթում 15 բաժին է, ճարպեր այրող համալիր, օգնում է միշտ լինել կատարյալ մարզավիճակում, պարունակում է CLA եւ L-կարնիտեի, ուրեմն կամբոջական գարցինիայի մուծվածքը եւ ամինաթթուների L-թեաների, արագացնում է լիպիդների քայքայումը, հիմնական ենթամաշկային ճարպային հյուսվածքներում արագացնում է էներգիայի նյութափոխանակությունը միկրո, ուրեմն կոնդրիումում եւ խթանում է նյութափոխանակության գործընթացները օրգանիզմում եւ նվազեցնում է ախորժակը։ Բիոտինը բարելավում է ընդհանուր ինքնազգացողությունը, ամրացնում է օրգանիզմի պաշտպանությունը, կանխում է մազաթափությունը եւ եղումների փոխարինությունը, ինչպես նաեւ մաշկը դարձնում է ավելի հարթ, ինչը ինձ համար շատ կարեւոր է, նվազեցնում է տագնապայնությունը, կարգավորում է քունը։ Տեսեք, ինչքան կարեւոր բաներ իր մեջ կան այս հրաշալի միջոցը։ Իսկ վիտամինների, հանքանյութերի եւ հակաօքսիդիչների համալիրը պատասխանատու է իմունային համակարգի ամրապնդման եւ ուղեղի սնուցման, ինչպես նաեւ օրվա ընթացքում բարձր ակտիվության համար, օգնում է լրացնել օրգանիզմում սննդանյութերի կարիքները, ակտիվացնելով պաշտպանիչ գործառույթները եւ նորմալացնելով նյութափոխանակության գործընթացները։ Հակաօքսիդիչ վիտամինները, ուրեմն, դադարեցնում են բջիջների քայքայման գործընթացը եւ դանդաղեցնում օրգանիզմի ծերացումը։ Սննդային մանրաթելեր առանց գլյուտենի, ցորեն, կակաոյի մանրաթել մաքրում են աղիները, հեռացնելով վնասակար նյութեր, նվազեցնում են քաղցր զգացումը եւ օգնում քայքայել ճարպային կուտակումները։ Ինուլինի պրեբիոտիկ եւ բարելավում է աղիների միկրոֆլորան, ստեղծելով հարմարավետ միջավայր օգտակար բակտերիաների համար, իսկ բրոմելայինը մարսողական ուրեմն ֆերմենտ բարելավում է մարսողությունը, նպաստում է ուրեմն կենդանական եւ բուսական սպիտակուցների արագ քայքայմանը եւ ավելի ամբողջական կլանմանը։ Wellness շարքը նրանց համար է, ովքեր որ ցանկանում են պահպանել առողջ ապրելակերպ եւ միևնույն ժամանակ փոխզիջումների չեն գնում, հենց չեն փնտրում համի եւ օգտակարության միջեւ այն ամենը, ինչ անհրաժեշտ է ակտիվ կյանքի համար։ Եւ բնականաբար կազմի մասին էլ ինֆորմացիա արդեն կտեղադրեմ, որպեսզի երկար չլինի, եւ ուրեմն ինչպես ենք այն օգտագործում։ Չոր արտադրանքը փաթեթը բացել առաջ խորհրդատվում թափահարել։ Ահա։ 30 գրամ արտադրանքը մեկ չափից գտալ է իր մեջ կա արդեն չափիչը, խառնում ենք 250 մլ ջրի կամ կաթի ջերմաստիճանը չպետք է լինի 60 Ցելսիուսից բարձր եւ խառնել շեքերի կամ հարիչով։ Բնականաբար ես արդեն իմ կաթը վերցրել եմ, քանի որ ես այն կաթով եմ սիրում օգտագործել ավելի խիտ կոկտեյլի համար, ուրեմն նոսրացնում ենք, ավելացնում ենք մի քիչ ավելի հեղուկ։ Նաև զգուշացում կա, որ շեյքը չպետք է լինի ձեր սննդի միակ աղբյուրը, կոկտեյլը խորհուրդ է տրվում օգտագործել օրական ոչ ավել քան երկու չափաբաժինից մի անգամ ևս։ Եվ կբացենք։ Ահա։ Այսպիսին է։ Օ, ինչ անուշ բույր ունի, շոկոլադի բույրը եկավ, բալին ընթերցում, ոնց են բալին։ Ահա, իր գդալիկը ներառված է, մշտական։ Ես 500 մլ կաթ եմ սառը վերցրել, սառը շատ համեղ է իրականում։ Նա չափաբաժինը այսքան է։ Ավելի փոքր քիչ է կարող վերցնել, բայց քանի որ իմ կաթը մի փոքր ավել է, ես իմ շեքերի միջոցով այն կօգտագործեմ։ Այս շեքերը ինձ շատ է փրկում։ Ահա։ Այ այսպես։ Եկեք թափահարենք, փորձարկեմ, տեսնենք ինչ համ ունի եւ դե լինքը նկարագրության բաժնում եք գտնելու բնականաբար։ Լավ թափահարենք, որ համը լավ լինի։ Այսպես ենք։ Եվ էլ զիփ հարմարանքը փակել որդելու համար։ Ահա, հիմա արդեն փորձարկման ժամն է։ Բալի համը արդեն եկավ։ Շատ լավն է, շոկոլադի համն է սկսվում, հետո թեթև յուրահատուկ բալի։ Դե, դուք չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածել վիդեոն։ Ես կփորձեմ ձեզ համար օգտակար եւ ինֆորմատիվ վիդեոներ տեղադրեմ։ Կսպասեմ ձեր հավանումներին եւ մեկնաբանություններին։